մտնել եւ շատ դրական խոսքերով խոսել նաեւ եվրա, ներողություն եմ խնդրում, ինչ եվրա, ՀԱՅԱԿՎ-ի, կներես Ցոլակ ջան, ուշ ժամա, հազար ներողություն, ՀԱՅԱԿՎ-ի դիտորդական առաքելության մասին, որոնք նույնպես շատ արդյունավետ դիտորդություն են արել, շատ պատրաստված, շատ պրոֆեսիոնալ, եւ հիմա մեր հետ կապի դուրս կգա հենց Ցոլակը, արդեն մեզ սպասում է։ Ցոլակ ջան, ողջույն։ Բարի ուշ գիշեր, բարի ուշ գիշեր, Ռուբեն ջան, Վազգեն ջան։ Լսվում է, լսվում եք։ Այստեղ չունենք իրան, ճիշտն ասած, մի վայրկյան փորձեմ հասկանալ այստեղ ինչ է։ Հենց շատ բանը լսվեց, որ բայց մեր մոտից չի լսվում, էլի։ Մի վայրկյան մի հատ միկրոֆոնի հարցը լուծենք։ Հեսա փորձենք հասկանալ ինչ։ Ինչ ես դու հələ այդ ասա։ Լավ, լավ, դուք ոնց եք։ Ասում լավ։ Այդպես հեռվից մի կերպ լսեցինք։ Հա, այդտեղից ես էլ եմ լսում, բայց այստեղ չեմ տեսնում։ Դե երևի թե փորձենք ինչ այստեղից այնտեղ դե ասած։ Տարբերակ չունենք, բայց ինչ անենք, դե բարեք սենց անենք։ Ցոլակ ջան, կասես մեզ ինչ նոր վերջին տվյալներով ինչ նորություններ կան, ինչ վիճակ է, առհասարակ տեղեկության առումով այս պահի դրությամբ ամենաարդիական տեղեկությունները որոնք են։ Շնորհակալություն Ռուբեն ջան, Վազգեն ջան։ Ասեմ, որ արդեն գրեթե կանանք արդեն նախնական տվյալները համարեն կայացած 90%-ից ավել, եւ մենք մի բան ակնհայտ փաստ է, չի լսվում ձայնս։ Լսում եք ինձ։ Ցոլակ ջան, մենք քեզ լսում ենք։ Հիմա լսում եք։ Մի բան ակնհայտ փաստ է, որ արդեն ունենք տվյալները, եւ իշխող կուսակցությունը փաստորեն երկրորդ քաղաքում կարելի ասել պարտություն կրեց, եւ ընդդիմադիր թեկնածուները շատ ավելի շատ ձայներ հավաքեցին, եւ իշխանությունը իրենցն է։ Կասենք ինչ որոշում կընդունեն։ Այս պահին ճիշտ ասած մեծ է գայթակղությունը շատ խոսել, բայց քանի որ դիտորդի կա դիտորդական առաքելություն ենք իրականացնում, երևի կավարտվի ժամկետը շատ բաների մասին արդեն նաև այլ ֆորմատով կխոսենք, բայց ասեմ, որ նաև ցերեկը տղաների հետ խոսացի, որ մեր պատմության երևի ամենա ունիկալ ընտրություններից մեկը տեղ ունեցավ Գյումրիում, ինչ հնարավոր էր արեցին, ինչ հնարավոր վարչական ռեսուրս կար փորձեցին կիրառել, բայց արդյունքը տեսանք, եղավ այն ինչ եղավ։ Երևի այսքանով բավարարվեմ, եթե հարցեր կան, խնդրեմ։ Ձեր մոտ լույսերը տարել էին, Ցոլակ։ Մեր մոտ լույսերը կոնկրետ այն տեղամասում, որտեղ ես եղել եմ, չեն տարել, բայց եղել են մի քանի տեղամաս, որտեղ այո, տարել էին լույսերը, եւ հետաքրքիր է լույսերը տարան հենց այն պահին, երբ որ ձգձգվում էր, մի քանի տեղամասից արդյունք էինք սպասում, բայց միանգամից կապի մեջ ենք եղել։ Ի դեպ, շնորհակալություն եմ հայտնում բոլոր դիտորդներին, լրագրողներին, բոլորը միամուր աշխատեցին ու բոլորը, կարելի ասել, պահեցին քաղաքացու ձայնը, ինչ ամենակարևորն էր։ Բոլորին շնորհակալություն։ Ի դեպ, հա, մենք էլ ենք ուզում միանանք շնորհակալությանը դիտորդներին եւ լրագրողներին, մենք դիտորդներին հիշեցինք, լրագրողներին էլ հատուկ հիշենք, շատ ապրեք, շատ արդյունավետ աշխատանք, լիքը բան եք ֆիքսել, գիտեք ինչ, էական չի դա քրեական վարույթ այսօր կդառնա կամ վաղը կդառնա, թե չի դառնա, այդ ամեն ինչը պահպանվում է։ Այն մի հատ հայտնի գիրք կար, չէ՞, ասում է «Рукописи не горят»։ Հիմա այդ գիգաբայթերը չեն վառվում, մնում են։ Այն մարդիկ, ովքեր որ ֆիքսվել են, օրինակ ես օրվա ընթացքում տեսնում եմ, ինչ որ մի ԿՊ-ական հանձնաժողովի նախագահ գնում ուղղորդում էր ընտրողին եւ այլն, էլի լավ է, բոլորը բան չանենք։ Այդ ամեն ինչը ժամանակ կունենանք, խոսենք դրա մասին։ Սպասեն այն X օրվա, երբ որ այլևս իրանք չեն ունենալու ԿՊ-ական իշխանություն իրանց մեջքի հետևում սարի պես, եւ լրիվ ուրիշ իրավիճակ ա լինելու, նրանց պատասխանի են կանչելու եւ հարցեր են ուղղելու։ Այո, այո, կարևոր ինձ թվում է այս պահին կարողացան կանխել։ Վստահ եմ, որ դա ընտրողների իրական կամքը չի մասնավորապես ԿՊ-ի մասով, այլ դա ուռճացված է։ Իհարկե միանշանակ, այսքան վարչական ռեսուրս, այսքան ապօրինություն, որ կիրառվեց, անհավանական սցենարներ, իհարկե ուռճացված է, բայց գոնե կարևորը կարողացանք պահել այն, ինչ այս պահին ունենք։ Շատ լավ, մենք այստեղ որոշակի տեխնիկական խնդիր ունենք, եւս մեկ անգամ շնորհակալություն, որ կիսվեցիր մեզ հետ այս ողջ տեղեկությամբ, կապի մեջ կլինենք, հեսա նաև մենք այս ընթացքում կփորձենք տեխնիկական այս խնդիրը լուծել, որպեսզի ավելի լավ կարողանանք լսել այս եւ երկկողմանի կապը ապահովել, բայց ամեն դեպքում մենք գիտենք, որ մեր մարդիկ, ովքեր դիտում են մեզ հիմա, շուրջ 4000 հոգի, իրանք լսել են նորմալ, մենք շատ վատ էինք լսում, որովհետեւ մի կերպ լսում ենք, հա, սենց ամեն դեպքում շատ կարևոր էր եւս մեկ անգամ կարևորել Ցոլակի աշխատանքը, նաեւ Հայաքվեի դիտորդական առաքելության։